Ողջույն, այսօր խոսելու ենք մազերի նշանակության մասին։ Ինչ խորհուրդ ունեն մեր մազերը, բացի ուղղակի գեղեցկություն փոխանցելուց, երևի թե արևի ու որոշ տենց ճառագայթներից պահապան վահան լինելուց, էլ ինչ խորհուրդ ունեն, ինչի համար են նրանք մեզ տրված։ Դե ժամանակակից մարդու համար դա նաև գործիքը ոչ ընդգծելու, հա, նորաձև սանրվածքների, կտրվածքների ձևով։ Բայց իհարկե դրանից այն կողմ կան լիքը գեղեցիկ իրողություններ, որոնք ցանկալի է իմանալ, պարտադիր է իմանալ յուրաքանչյուր մարդու, ով ցանկանում է ապրել առողջ և բնության հետ ներդաշնակ։ Մինչ բացահայտումներին անցնելը, հա, ես ուղղակի հետահայաց տենց փորձեմ հպանցիկ պատմել իմ երկու տատերի մասին, որովհետև այդ երկարացամ կնոջ, առողջ կնոջ կերպարը իրանք էին ինձ համար։ Երկու տատերս էլ հայրական կողմի տատիս պատմեմ, հա, երկար ծամուն էր ինքը, անգամ հորաքույրս պատմում էր, որ երիտասարդ տարիքում ինքը այնքան հաստ ու գեղեցիկ հյուսք ուներ, որ ջրի գնալուց գոտու տակ էր անցկացնում։ Այդ տատս էլ Մարլեն Դիտրիխին էր նման և լորվա գեղեցկուհիներից էր։ Ես արդեն իրան հիշում եմ ճերմակահեր, հա, ու այդ ճերմակ մազերը հյուսք էր անում, երկու տատերս էլ իդեպ լվանում էին գլուխը, չէին չորացնում հարդարիչով։ Այն ժամանակ կարծեմ թե կար, բայց ամեն դեպքում նրանք չէին օգտագործում։ Այդ հյուսկը հաստ ճերմակ գեղեցիկ վարսերի փաթաթում էին ու հատուկ տենց քորոցներով ամրացնում էին ծոծրակին։ Այդ հետագայում ես իհարկե հասկացա վեդայական մշակույթը ուսումնասիրելով, տարբեր հին գրքերից ինֆորմացիաներ ստանելով, թե ինչ խորհուրդ ունի մազերը հյուսքով էս տեղ ամրացնել, ինչ խորհուրդ ունի ուղագի հյուսքը անել, ինչ խորհուրդ ունի, երբ որ թափածակի նվարսերը։ Այդ ամեն ինչը նշանակություն ունի և մեզ որոշակի ասպեկտներում կարա օգտակար լինի, եթե մենք իրանց ճիշտ ենք տնորինում, գիտակցված ենք տնորինում։ Եվ հիմա մյուս տատիս մասին էլ պատմեմ, նրա երիտասարդությունից մի պատմություն, էլի գեղեցիկ փարթամ հյուսքա ունենում, դա ինքը ինձ արդեն անձամբ է պատմել։ Եվ մի ընկերուհի է ունենում, իր ասելով տենց բավականին մտերիմ էին իրանք, մի օր այդ ընկերուհին խորհուրդ է տալիս հատուկ բուսական դիմական էլ տատիս, որ մազերիդ փայլ գա, անպայման կանես ու գիշեր այդպես կքնես։ Այս միամիտ տատս այդ դիմականում ա պարկում ա քնելու, առավոտյան արթնանում ա, որ հանում ա գլխից այդ ինչ-որ բանով փաթաթած ա լինում, տեսնում ա, որ վարսերը բուրբուր գլխից դուրս են գալիս։ Պատկերացնում եք, այսինքն աղջկա խանդը մյուս կնոջ հմայքի, մյուս ներողություն աղջկա այդ տարիքում հմայքի նկատմամբ, վարսերի նկատմամբ, գեղեցիկ երկար ծովծան վարսերի նկատմամբ։ Ու դե իհարկե տատս հետագայում նորից իր ծամերը երկարացրեց, ու այդ տատիս հետ կապված հիշողություն հենց այդ տեղից թերևս սկսվեց իմ մոտ հարցադրումը, ինչ խորհուրդ ունեն վարսերը։ Ես երիտասարդ էի, հա, դպրոցական, նայում շուրջ բոլորս ընկերուհիներս սանրվածքներ են անում, և այն ժամանակ նորաձև էր իտալյանական նոր ոճ էր, բոլորը փորձում էին այդ սանրվածքը ունենալ, և ես էլ իհարկե բոլորը վազեցին, ես էլ այդ թվում ուզում էի վազել, և անգամ շատ չնչին այդ կտրվածքը ստանալով, գնում էի տատիկի սյուր, դե պարզաթաքցնում էի այդ սանրվածքը, ինքը հատուկ հոտառություն ուներ, և յուրաքանչյուր անգամ ինձ բռնացնում էր, երբ ես կտրվածք էի անում, ու ամեն անգամ ասում էի տատիկ, այմա վրթովված ես, ասում ես ինչի ես կտրել, բայց դու ինձ հիմնավոր պատասխանիր, ինչի պիտի ես չկտրեմ իմ վարսերը։ Նա ասում էր, կինը պետք ա ունենա գեղեցիկ, երկար, մազեր ու վերջ։ Այդ ու վերջը իմ համար ուղղակի այդ հմայքը, այդ իմ համար հմայք էր նաև այսպես տղայի սանրվածքով, այն ժամանակ ես այդպես տեսնում էի, որ դա նորաձև ա, դա ուրեմն գեղեցիկ ա, պոդիումով քայլում ա, դա ուրեմն ակտուալ ա, այդ աստիճաների մտածողությունը։ Տատիկիս պատասխանը իհարկե հիմնավոր չէր, ու թերևս այդ էր պատճառը, որ տատիկիս մահից հետո, հա, ես
ինչ կտրված կասես, որ չեմ ունեցել այս աստիճան կտրվածքից, մինչև մանուշակագույն, կարմիր, ճերմակ, ինչ վարսերի գույն ասես, որ չեմ ունեցել, այդ ամեն ինչը փորձարկել եմ և արդյունքում հասկացել եմ, որ բնական մազերից գեղեցիկ ու հմայիչ թերևս ոչ մի երանգ չի կարող լինել, առողջ մազերը ամենակարևորն են։ Լավ, հիմա արդեն անցնենք բուն բացահայտումներին, այդ իմ պատմությունները գեղեցիկ թողնենք մի կողմ։ Առաջին անգամ այդ հարցից պատասխան տրվեց, այ ինչի պիտի մարդ չկտրի իր մազերը կամ ինչ խորհուրդ ունեն մազերը, իմաստը։ Երբ որ ծնվեց իմ աղջիկը և իմ ձեռքին շատ հետաքրքիր կերպ մի գիրք հայտնվեց, որտեղ ռուսական գիրք էր, որտեղ հին իմաստություններ էին, վեդայական գիտելիքներ, ինչպես հոգտանել երեխային, որ նա մեծանա առողջ։ Եվ այդտեղ գլուխներից մեկում վարսերին վերաբերվող ինֆորմացիա կար, որ հնում մարդիկ չէին կտրում իրանց երեխաների մազերը, լինի դա աղջիկ թե տղա, նվազագույնը մինչև 7 տարեկան խստի վարքելված էր, 7-ից մինչև 10 տարեկան ցուցված չէր կտրել երեխայի մազերը։ Եվ գրքում բացատրվում էր, թե ինչու։ Բացատրվում էր, որ մազերը հատուկ պահապան դաշտ են ստեղծում երեխայի շուրջ, էներգետիկ դաշտը իրանց կայունացնում են, և եթե մենք ոտնձգություն ենք անում և կտրում ենք երեխայի մազերը, դաշտում որոշակի արդեն թուլություն է հայտնվում, երեխայի իմունիտետն է սկսում ավելի վատ զարգանալ, ու նման երևույթներ, որոնք հա կարելի է այդպես թվարկել։ Առաջինը թերևս դա էր, և ես իհարկե, քանի որ դա շատ սիրտս մտավ այդ խորհուրդը, ես իմ աղջիկի մազերը, արդեն շուտով կլինենք 6, չեմ կտրել, և հետևում եմ մարդկանց ռեակցիաներին, արձագանքներին, ինչպես են մարդիկ դա տեսնում, ինչպես են մոտենում։ Իհարկե, հիմնականում մարդիկ անտարբեր չեն մնում, ով տեսնում է, անկախ նրանից թե հետո ինչ կասի, միանգամից ուզում է ձեռք տա այդ վարսերին, միանգամից ինչ-որ կոմպլիմենտներ են անում, բայց եւ կան մարդիկ, ովքեր համ ուզում են դիպչել այդ մազերին, համ բա ինչի չեք կտրում, բա մեղք չի երեխան, չի տանջվում, պատկերացեք, հա, այդ շարքը կարա դժվար ասանրել երևի, շոգա կքրտնի երեխան, վիզը քրտնախաշ կլինի, կտրեք էլի, ինչ եք երկարացնում, հա, ու այդպիսի բան էր, բայց ես տեսնում եմ նրանց հայացքից, որ նրանք նկատում են այդ հմայքն ուժը, որը բխում է այդ ծամերից, բայց եւ ավտոմատ, ոնց որ տես ծրագիր լինի դրված, հա, որոշ մարդկանց մոտ ավտոմատի ձևով նույն թեման են կրկնում, ինչի չեք կտրում, լավ, իսկ մյուս կողմից ես կարող եմ ասել, ինչի պետք է կտրենք, չէ, ինչի պետք է կտրենք, լավ, հիմա կհասկանենք, ինչի պետք չի կտրել և ինչի պետք է կտրել, կտրելու մասին, հա, եկեք հիմա հիշենք պատմությունից փաստեր, կտրելու մասին, ինչ գիտենք, դիցաբանությունից գիտենք փաստ, հա, հերոսներից մեկին, որ ուժից զրկեցին, երբ որ նա քնած էր ու այդ գինը եկավ, ծամերը կտրեց, հերոս արթնացավ և զգաց, որ իր ուժը գնացել է իրանից, փաստ դիցաբանությունից, փաստ պատմությունից թերևս, Ներոն կայսրի հետ ակապված, ու այդ պատմությունը կա, որ նա իր օտարազգի լեգիոներներին, հա, մարդիկ, ովքեր օտարազգի էին ու պիտի մարտն չէին իր թիմում, բոլորի մազերը կարճ կտրել էր տալիս կամ սափրում էր նրանց գլուխը, ու երբ հարց էր առաջանում, թե ինչի պետք է այդ մարդիկ սափրեն իրանց գլուխը, նա ասում էր, որ ես չեմ ուզում իմ խմբում այլ ազգի մարդիկ ունենան իրանց սեփական մտածողությունը, և շատ հարցադրումներ անեն, այդ կարող եմ ինչ-որ մի տեղ այդ նշում ունեմ պահպանած, որ տեղից այդ փաստը, եթե հետաքրքրի, կարող եմ այդ ուղարկել հղումը, այդ մեզ պատմությունից փաստ, էլ ինչ գիտենք, որ մարդկանց են մազերը սափրում, հա, գիտենք, որ կալանավորներին գլուխը սափրում են,
Այդտեղ ձեզ հարց տվեք, ինչի ես ապրում։ Նորակոչիկներին ծառայության գլուխս ապրում են։ Դա ռիտուալներ է, ինչի ես ապրում։ Այդտեղ հարց տվեք, ես պատասխանը դեռ մի անգամից չեմ տա։ Իսկ ովքեր չես ապրել, ովքեր են նույն հստղամարդկանց շարքում, ովքեր են պահել երկար բեղ մորուք և երկար ծամեր, հոգևոր դասի մարդիկ, բոլոր արքաները, բոլոր ռազմական գործիչները հնում, ովքեր ղեկավար պաշտոն են զբաղեցրել, ղեկավար դիրքեր։ Անգամ գիտենք պատմությունից փաստեր, հա, որ արքաները իրենց հպատակների կամ իրենց ցից ցածր դասով թիմակիցներին արգելում էին երկար բեղ մորուք ունենալ և երկար ծամեր պահել։ Հա, կնոջ ծամերին վերաբերվող, ինչ գիտենք, դեռ որ սենց փաստեր ենք ուղակի նետում ջրի երես, որ հարցեր սկսեն առաջանալ մեր մոտ, որ հարցերը առաջանան, պատասխանները կտրվեն հետևաբար։ Հեքիաթներից գիտենք, մեր բոլոր գեղեցիկ հեքիաթների գեղեցիկ հերոսուհիները, հա, այն ուժով կանայք, հմայիչ կանայք, բոլորը ունեին երկար ծով ծամեր, 7 ծով ծամ դեղցունը, անտեսան նմանը, ռուսական հեքիաթների, հա, Վասիլիսը Պրիմումուդրայա, իրանք բոլորը ունեին գեղեցիկ երկար ծամեր ու պահում էին իրենց հյուսքի մեջ։ Իմիջալոց հյուսքի խորհուրդն էլ ինքը շատ գեղեցիկ է, անգամ մենք կարող անում ենք այդ հյուսքը, բայց ինտուիտիվ ոնց որ անում ենք, բայց իմաստը թե ինչ է անում այդ հյուսքը մեր համար, այդ գիտելիքները կորել է դարերի ընթացքում, այն նույն կերպ, հա, տատերս այդ ամեն ինչ ռիտուալները պահում էին, ոնց որ գենետիկորեն փոխանցված ինտուիտիվ, այդ իրանք էլ բնազդով ուժեղ կանայք էին, այդ ամեն ինչը պահում էին, իսկ ինչ եմ ասում, ուժեղ էին, ասենք մի տատս 90 տարեկան կիներ, ծառեր բարձրանում ինձնից վար և ասեղը թելում էր առանց ակնոց, իրանք ակնոց չէին կրում, անգամ տատերից մեկը մինչև կյանքի վերջ իր սեփական ատամներն էր, ասեղը թելում էին առանց ակնոց, ինչը որ չեմ կարող ասել, ասենք իմ մամայիս արդեն սերնդի մասին, իրանք բոլոր տենց երեխաներից հետո մի անգամից տղամարդու պես կարսաներ վածք և հիմա տեսնում համեմատում եմ, թե տատերս ինչպես էին ապրում, 7-5 երեխա ծնած կանայք, տենց ուժեղ տարիքով կանայք էին, իսկ մայրս ավելի երիտասարդ, բայց արդեն ավելի տկար, շատ ասպեկտներում շատ ավելի թույլ։ Լավ, հեքիաթի հերոսուհիներին էլ, հա, անդրադարձանք, որ բոլորը, հատկապես այդ միստիկ հմայք ունեցող հերոսուհիները, բոլորը երկարածամ էին։ Եթե կմտաբերեք ինչ-որ մեր հին հեքիաթներից ու առասպելներից կանանց, ովքեր կարճ էին մազերը, ինձ ասեք դրա մասին, ես տենց հեքիաթ չեմ հանդիպել, Ռապունսելը մտաբերեցի, որ երկար ծամեր ուներ ու ինքը իր ծամերը զոհաբերում է, զոհաբերում է հանուն սիրով, դա ոչ թե ինքը կտրում է, որ գեղեցկան է, կտրում է որպես զոհաբերություն։ Հիմա անցնենք բուն նշանակության մասին, հետագայում ինչեր բացահայտվեցին ծամերի հետ կապված, հոլովակը մի քիչ երկար կստացվի, որովհետև թեման ծավալուն է, ես ճիշտասիրում եմ կարճ արագ լակոնիկ 5 րոպեանոց հոլովակներում ամենը բացատրեմ, բայց քանի որ ես իմ համար շատ սուրբ ու գեղեցիկ թեմա է, կուզեմ իսկապես այն մարդիկ ստանան այդ ամենը, ովքեր համբերատար լսում են մինչև վերջ ու իրոք իրենց հետաքրքիրը հասկանալ լավ, ինչ նշանակությունն են վերջապես ծամերը, նրանց խորհուրդը։ Նրանց խորհուրդներից թերևս ամենա ինձ համար արժեքավորը, դա այն բացահայտումն էր, որ իմացա մազերը դրանք անտենաներ են, հատուկ հաղորդիչներ, որոնք կապ են հաստատում նուրբ աշխարների, հոգևոր աշխարների հետ, սրում են մեր ինտուիցիան, իրանք անտենաներ են, հա, որոնք մեզ կապում են հոգևոր աշխարի հետ։ Այդ է պատճառներից ամենահիմնավորը, որ հոգևոր դասի մարդիկ ունեն երկար մազեր, տղամարդիկ ունեն բեղ մորուք, թեկուզ ժամանակակից հոգևորականները
չի գիտեմ իրանք իրանց ոնց է բացատրվում դա, հա, ինչի իրանք պիտի գրեն, այդ որ հանդիպեմ կհարցնեմ անպայման, դուք էլ որ հանդիպեք հարցրեք իմաստը, բեղ, մորուք եւ մի քիչ ավելի երկար ծամեր գրելու։ Բայց հիմնական գիտելիքը, որ դա կապը լինի հոգևոր աշխարհի հետ, կապը կարողանաք հաստատեք, ինտուիցիան ավելի բաց է լինում նման մարդկանց մոտ, ինտուիցիան ավելի զարգացած է լինում։ Ես ինքս էլ հետևել եմ, հետազոտել եմ, եւ իսկապես այն տղամարդիկ, ովքեր բեղ, մորուք ու երկար ծամեր են ունեցել երկար շրջան իրենց կյանքում, իրենք շատ ավելի ինտուիցիան սրված են, քան թե որ միշտ այնպես թրաշված, այնպես լավ սափրված, կոկիկ, խելոք, այնպես չնայած մեկը մյուսին չի բացառում, իրական ոգու պոտենցիալն էլ դեր է խաղում, բայց եւ այնպես իմ հետազոտություններն էլ այդ ամենը փաստել են։ Հաջորդ նշանակությունը ծամերի, հա, կանանց ծամերի մասին ինչ կարող եմ ասել, նրանք էներգիա են վերցնում եւ էներգիա են փոխանցում, եւ քանի որ մեր ծամերը նաեւ էներգիա են վերցնում, շատ կարեւոր է հասկանալ որտեղ մենք կարող ենք մեր ծամերը բացած թողնել, թափած թողնել։ Ինչ է կատարվում ժամանակակից կնոջ կյանքում, հա, ինքը միշտ ծամերը տենց լոքոնները գեղեցիկ թափած ու ինքը քայլում է տարբեր տեղեր, ու այնքան չի այդ տեղը էներգետիկ մաքուր տեղ է, թե ինչ որ լարված մթնոլորտ կա այդ տեղում, այդ ամենը մազերը սկսում են կլանել։ Դրա համար հնում կանած խորհուրդ էր տրվում մազերը թափել միայն բնության գրկում, որպես ինքը մաքուր, բնական, այդ լուսավոր էներգիան կլաներ, եւ ընտանիքում, երբ որ կինը դուրս էր գալիս հին ժամանակներում, ինքը մազերը հյուսքի մեջ էր տեղավորում, հյուսքի մեջ, այսինքն ինքը հավաք էր պահում իր էներգիան, ու նկատած կլինեք, երբ որ թափած մազերով եք եւ փորձեք այստեղ հավաքել ձեր մազերը, կզգաք, որ ձեր կենտրոնացման որակը փոխվում է, էներգիան մի տեսակ ավելի հավաք է դառնում։ Հետևաբար, երբ որ ինչ-որ տեղ ենք գնում, մազերը հավաք ենք պահում տանը, հա, տան հարազատ անդամների մոտ եւ բնության մեջ, որտեղ պիտի էներգիա կլանենք, հա, դրական լիցքեր են, այդտեղ մենք կարող ենք թույլ տալ մեզ թափած ծամերով լինել։ Հյուսքի մասին թերևս ինչ խորհուրդ, որը ինձ համար տենց գեղեցիկ, ինչ որ միտեղ անգամ շոկային բաց հայտում էր, ու այդ առաջինը նկատեցի իմ աղջնակի մոտ, շատ հետաքրքիր է, ինչի երեխաները, հա, որ հնում մինչև 7-10 տարեկան չեն կտրում իրանց մազերը, իրանց մազը ուղիղ հենց այդ տարիքում, հյուսքը գալիս հասնում է ողնաշարի պոչուկային հատված։ Եթե նայեք, հա, եթե կան հիմա տենց երեխաներ ձեր շրջապատում, եթե մազերը չեն կտրել, ուղիղ 7 տարեկանից սկսած ողնաշարը, իսկ ողնաշարը մեր հատուկ էներգետիկ կենտրոնն է, հա, կապը կոսմիկ ու մայր հողի հետ եւ կոսմիկ տիեզերքի հետ, ինքը ունենում է իր պահապանը հյուսքի տեսքով, իսկ հյուսքը ինչ խորհուրդ ունի, 3, հա, մազերը բաժանում են 3-ի, 3-ի իմաստը, դա նույն են մեր հոգևոր հայրերի մոտ գավազանի իմաստնա, գավազանը ու երկու փաթաթված օձերը, իմաստը նույնն է։ Հիմա չգիտեմ, ձեզ ասեմ, թե թողնեմ ինչ-որ պատուհան, որ դուք ինքներդ ձեր ուսումնասիրություն անեք, ինչ կապ կա այդ հոգևոր գավազանի եւ ծամերի հյուսքի, արդեն լիքը բանալիներ տվեցի, թերևս պիտի գրահեք, թե իմաստը խորհուրդը հյուսքի ու չկտրելու մազերը ինչի մեջ է, պահապան, ողնաշարը պահպանելու, էներգիաները պահպանելու։ Դուք արդեն մաքրեք, հղկեք այդ ինֆորմացիան ու ձևակերպեք ավելի հստակ։ Այլ ինչ կարող եմ ասել մազերի մասին, իրական ինֆորմացիաները շատ-շատ են, բայց թերևս այսօր այսքանով կսահմանափակվենք։ Եթե ինչ-որ բան կա, որ դուք գիտեք, կցանկանաք կիսվել, խնդրեմ կոմենտներում գրեք, որովհետև ես միշտ կողմ եմ, որ մարդիկ իմանան իրենց պոտենցիալի մասին, հա, պոտենցիալ ուժի մասին, եւ ինչի՞ չէ, ոչ թե նորաձևության հովերով, հա, իսկ ովքեր են ղեկավարում նորաձևության ինդուստրիան, այդ հարցը տվել ենք մեզ, ովքեր են որոշում, որ սնունդը պետքա սերմերը արդեն ԳՄՕ լինեն, գենետիկորեն մոդիֆիկացվեն, ինչ վատ ենք ուտում առողջ լոլիկ ու վարունգը մինչև այդ,
Հա, տենց հարցեր սկսենք մեզ տալ ու հասկանալ ինչպես մենք կարող ենք վերադառնալ հին սուրբ գիտելիքներին, որպեսզի պահպանենք մեր առողջությունը այս կյանքում, որտեղ իսկապես այդ գիտելիքները հիմա ամենաանհրաժեշտն են։ Շատ ծնողներ անգիտակցված, իմ սրտից ուղղակի հիմա տենց ամեն անգամ սիրտս ճզմվում է, երբ տեսնում եմ, որ երեխան այնտեղ 2-3 տարեկան տանում են վարսավիրանոց, ու սենց խտխտխտխտխտ, աղջիկ երեխա։ Ահա, մեկ էլի դեպ, մի բան էր, որ ուղղակի հետազոտեք, դուք հետևեք։ Ինչի հետակապված, երբևիցե հարց տվել եք, ասում են, աղջիկները ավելի շուտ են զարգանում, քան տղաները։ Իսկ դուք երբևիցե տեսել եք տղա երեխա, ու մազերը չեն կտրել, մինչև 7-10 տարեկան, ու արդյոք համեմատել եք այդ երեխային աղջիկ երեխայի հետ, սովորական աղջիկ երեխաների հետ։ Ոչինչով չեն զիջում։ Տղաների մազերը հիմնականում շատ ավելի վաղ հասակից են կտրում, քան աղջիկներին է։ Ու թերևս այդ հին խոսքը, հա, որ գիտելիքը մազերի մեջ է, ոնց որ իմաստությունը մազերի մեջ է, անգամ հիմա գիտնականները այն բանին են հասել, որ մեր մեկ մազով իրանք կարող են կռահել, թե ես այսօր ինչ եմ կերել։ Մազերը իրանց մեջ մեր մասին ինֆորմացիա են կրում։ Հոգ տարեք ձեր ծամերին, խնամեք նրանց, նաև իմաստունի, թե որ ժամանակամարդկանց մազերը սկսում թափել, այդ ֆսիխոսոմատիկա գոյություն ունի, այդ ամեն ինչը ուսումնասիրեք, ձեզ հետաքրքիր աշխարհ բացահայտվելու, և եղեք առողջ ամենակարևորը։ Առողջ ու երջանիկ մարդը դա ամենաթանկ, ամենագեղեցիկ երևույթն է, ինչի համար, որ մենք ծնված ենք այս աշխարհում, բացահայտելու ինքներս մեզ ու լինելու մաքուր, անկեղծ, պարզ մարդ։